Հայկը լիներ, հրա իր Թովմասյանի առնչվող ինչ-որ մի բան, կարող է և ես այս ամբողջը շատ ավելի, շատ շուտ ավարտած լինել այս ամբողջը, կարել անիմաստը, բայց եթե նպատակը ես իմ պաշտոնական ճառույթի մեծ հատված պատմական վերլուծություններ, թե ինչ է լինում են երկրների հետ և փորձեր է գործադիր իշխանության իրենց ենթարկել դատական իշխանությունը, ինչի է հանգեցնում այդ երկրներում նման իրավիճակում։ Ինքը նման է, ասես, բոլորին թվում է, թե իրենք հաղթեցին, բայց այդ հաղթանակը իրականում շատ դառը հաղթանակ է, ընդհանրապես երկրի հաղթանակ։ Ես չեմ պարտվել, ես թե սա անկախ դատական ակտի, կապված դատական ակտից մի մասը կհամարվի, որ ես ընկել եմ, այ ես նորից վեր եմ կրում։ Մի օր հետո, մի տարի հետո, տաս տարի հետո, այդ մի եվ իմ։ Եթե նույնիսկ եսօր հոգեբանորեն մեղադրող կողմը, հա, կարող է պնդել, որ սա քաղաքականության հետ որևէ առաջ չունի, ես հանկերծ անձնավորված որևէ բան չունեմ ասելու, ես վիրավորանքն ընդունեմ չունենք, բայց սա ես պիտի գնահատեմ որպես մոլորություն, իրականություն այլ բանի մասին արգելի մեղադրող։ Դատավոր աշխատանքը շատ բավ, դատավոր աշխատանքը մենք ասում նման է գրակի հետ գործ ունենալը, թե դա ճիշտ վարվես, լիքը առավելություններ ստանվարվեցիր քեզ կվարվես։ Սխալը տեսնելուց հետո ես այս ամբողջ դատավարության ընթացքում մտածում եմ, որ դա կլինի մի փուլում, և որ մենք տեղափոխվել էինք այստեղ, մտածում եմ, որ լավ, հեն բոլորի ինչի մենք շփմաններ ենք տալի, գնահատականներ ենք տալի, դնում ենք կողմ, ոսում ենք օրենքի և պաստերի լեզվով, և այստեղ մի փուլում կհասկանան, որ այս պրոցեսը տանում է դեպի վատ տեղ, ոչ թե ինձ է տանում վատ տեղ, այլ մեր երկրում ընդհանրապես տանում վատ տեղ, մտածում է, որ ընդհանրապես միշտ ու մտածում ես այնպես, որ այդ վիճակում ինչ կան է, որ մի փուլում կհասկանան, որ ես ճանապարհը սխալ է, և մի փուլում միգուցե չենք էլ հասնի այս ամբողջին, բայց մենք հասել ենք նրան, ուր որ հասել ենք։ Ես և մեղադրական եմ լսել, ավանդական այսպես ճառը չեմ լսել, ախազի, ես նույն հոգեվիճակում եմ գտնվել, ինչ-որ այսօր, և ցանկանալի, որ բոլորը լինում ես։ Ես վատ, լավ թե վատ պայքարել, իսկ ամեր մարդում դատելը, կապ չունի, պատիշկը նշանակվի, չի նշանակվի, ազատազրկվի, չի ազատազրկվի, մի տարի, ինք տարի և այլ և այլ, ամեն մարդում ազատությունի ձրկել է կամ դատապատվել է, կը դուր շի գատվում ինչս։ Ես մեկ մեկ ասուլ եմ, պետք որ դու աստվածաշնչյան դիմացի մի հետ վարվում ես առայլում քորորդային բանակում և երել է մի տեղ, որ ես ասպես ասեմ ապորինի երեկ ժամ ձրկվել եմ ազատությունից, իրավիճակ է հետևյալն է, ես զինվորական մասի հերթապահում էի, ենք որպես այդպիսին ունեին գալու վախտ, մի առանձին սենյակ էր, որ անգամ թականչուն էր, և ծառայակիցներից մեկ ինչ-որ խախտման համար մստացել էին ընտեղ, և ես որ հերթապահին էի, այդ զինանոցի մի թականը անել էի, և դրել էին այդ սենյակի դուրը բրսից պակվել էր, երկու-երեք ժամ հետո զորամասի հրամանատար հետ եկանք դուրը բացում ենք, իսկ այն դեղ չի, իսկ
չունի, պատուհան չունի, թանկ ասպես չորս տանց։ Առաջին բանը, որ միայն քեզ էստեղից կարող են քաներ, միայն քեզ էստեղից կարող սիրի դրանց դուրս գալ, հրաման է տեղյան էր Թովմասյանի նստացնել, գոտի բանալիներն են, սա ինչ-որ մեկի մոտ կա, այսինքն ամբողջ ուշքումիտը ստրան ակտերից բանալին մոտ է հայտնվել, ոնց է ակտել։ Հետով ես, որ երկար մտացում եմ, թե պետ նարսությունը կարող է սրանից էլ մի քիչ բարձրել ոնց ես դուրս եկել, ասում ինչպես եմ մյուս ծավայանցիսն է դուրս եկել, դրանց ասենք, որից իր ներկայության դուրս եմ կալի ներեղություն ախտրում։ Այդ սա ինձ համար մի դաս է, ես երբեմն ասում եմ, որ բոլոր նրանք ովքեր մարդու կյանքի ազատության հետ ինչ-որ ավերս են ունենալու երբևէ, իրենց կյանքում մի անգամ պիտի հայտնվեն այդ վիճակում, ապրեն այդ հոգե վիճակում ունենան, այդ վիճակում հայտնվեն, և դրանից հետո միայն կուզատել, որ իրենց նման որոշումներ կայացնեն։ Ես հայտնվել եմ վիճակում, և ես գիտեմ, թե հանարդարություն ընդհանրապես մարդու համար ինչ է նշանակում։ Ես հավապես նկատելին տեսնում եմ բոլորը, բոլորը տեսնում են սա ջուրը, սա ջրշիշը, բայց պետության կյանքի համար սատ կարևոր է տեսնել այն, ինչ-որ մնացածը չեմ տեսնել։ Ես լատվում եմ, ես չորսը պետ կարդ է, ընդում եմ, որ ես լատարանի առաջ կանումել եմ, միայն նրա համար, որ ես համարձակություն եմ ունեցել այն ժամանակ չվստահեցի, այն ժամանակ չթանկացան կրկել։ Հիմա էլ ենք, ամեն ինչ կործված չէ, հիմա էլ դեղեց ունենք հնարավորություն, ինչ-որ բանել պահում։ Եթե նախորդ կանխատեսում ես ցավոք սա իրականություն դարձան, դարձախի փորուսներ, հիմա ավելի մեծ ոնք կարդրված, որը կարող եք ուրսել։ Որակ ասել ես դատավարություն ինչ կարում է, սասպեմ չէ հենց ես դատավարության հետ կարդրված։ Ես դատավարություն է կանգողջյամար շատ մեծ նշանակություն։ Ինձ դատում են հենց դա տեսնելու համար։ Բայց մարդկության պատմությունը լիկն է նման բաներով։ Եվ որ մարդկում դատել է, ապտև ինքը տեսել է ինչ-որ բաներ, մատացել է այլ կեր, ասել է դրանց մասին, բայց դրա համար դատվել է։ Հիշեք ինչ պայմաններում ենք մենք այս գործը սկսել, և հիշեք հիմա ինչ պայմաններում ենք մենք ավարտում ենք։ Ու չասենք, թե ինչ կապ ունի ես ամբողջը սրանք։ Ես ասում էի, որ կապ ունի, ես հրապարակային է դրանքացին ասին։ Ես անկերս չգիտեմ, ես ճիշտ ժամանակ եմ ծնվել, սխալ ժամանակ եմ ծնվել, մի դար առաջ ծնվել, եսպես էի մտացելու, թե ես չէի մտ ես զող չեմ։ Եվ այս դատավճիրն էլ իմ հասին չէ։ Ես ինչ նպատակ ունեի այս դատավճորում, այս դատական պրոցեսի հասկում հասնել, ես հասել եմ ատել։ Եվ հիմա ինչ կլինի, կրտնում եմ, եվ որ ինձ իմ անձը դնում եմ այս ինչ որ հիմա կասել, իմ խոցքերը չէ, բայց այդ դեժավյու կոչվածը ինձ սինքնես վիճակում
Եսկ են բավերել ինչ ուչ ինչ որ մի դեղ հաստեղ սրա մասին կամ չեմ հերոս, այլ չեղական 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 չեմ հերոս, այլ չ
աչք, բայց վերքը զուժելու համար չպետք է այլևս փորձել աստված մտքերս։ Սակայն ձեզ մեղադրողները շատ ավելի ծանր խաչ են կրել, թեպետ այսօր ծիծաղում են ու շնորհավորում են ինձ, կգային օրը։ Երբ այս կերծիկի փողը պատրվի, եթե անգամ դա տեղի չունենա, նրանք գիտեն, որ անմեղ մարդ են դատապարտ։ Քանի որ հարկավոր է շեղել ժողովրդի ուշադրությունը, ճիշտ այնպես, ինչպես հեղափոխության ժամանակ, երբ նախքան ազատության, հավասարության, եղբայրության հրճակ, ազատությունը, հավասարության, եղբայրության հրճակելը, գիլոտին տեղադրվեց հրապարակային վայրում, որպես այրան սատեն նրանց, ովքեր հացիկալի։ Նրանք խնդիրը ուրիշի վրա բարձրեց, կարծելով, թե ի վերջո երբ կգտնեն, բայց իրականում Կողբատից ծանր շղթակ կրեցին, որ ստիպած են լինելու քաշալ ամբողջ կյանքը։ Մատահարի մարպաճից 4 օր անց հիմնական մեղադրող Լադոն ձերբակալվեց։ Մեղադրվեց լրտվեստության համար։ Չնայած ամերության մասին դիտմտումների, հարցակնվեց ֆրանսիական հետապնդության ծառայության կողմից։ Լադոն պնդում էր, որ ինքը անմեղ է, որ ինքը ոչինչ չի կատարում։ Ես մեղ չունեմ, որ աշխատանքս իսկ տարատեսակ խարդավանքների իրավ դարձած։ Իսկ այդ ընթացքում գերմանացիները տվյալներ էին հավաքում մեր երկիրը ներխուժելու համար։ 1919 թվականին, պատերազմի ավարտից 1 տարի անց, Լադոն առավոտ արձակվեց, բայց կրկնակի գործակալի համբավը մինչև մահ չլքեց նրան։ 1947 թվականին դատախազ Անդրեի Մորը, որը վաղուց արդեն հրապարակայնորեն մեղադրվում էր 1940 թվականին Թերյանների հատճեր հպատակա գրումների չեղարկման գործընթացին սկիզբ դնելու, ինչպես նաև այն բանի համար, որ մահվան էր դատապարտել մի մարդու, խոստովանեց լրագրող և գրող Օր Գիմը, որ ողջ դատավարությունը հիմնված է եղել լոկ եզրակացությունների, արտարկումների և ենթադրությունների վրա։ Եվ եզրակակեց հետևյալ խոսքերը։ Մեր մեջ ասած, մեր ունեցած ապահովիչները այնքան քիչ էին, որ դրանցով անգամ կատու պատժը չէր։ Սա հատված էր Պաուլո Կոելոյի լրտես պատմվածքից։ Ես չգիտեմ, սրան պիտի անդրադառնանք, թե չէ, թե չեմ անդրադառնում, կապված։ Մի առակը պատմեմ, փորձեմ մի եմ ասում մարդ է գիտի, որ ամեն ինչ գիտի։ Շակերտները որոշում են, որ հրդքին ինչ-որ խախա։ Որոշում են ձեռքի մեջ թիթեր պահեն, գնան այդ իմ ասում միոտ և ասնեն, ինչ է մեր ձեռքը։ Մտածածը հետևյալն է, որ եթե իմ ասում ասի կյանքն է ձեր ձեռքով, փոքրիկ սերքում ասես մանը։ Եթե ասի մանը ձեր ձեռքում, ընթացես թողում թիթերը թողնում։ Եթե որ գնում են իմ ասկուն, իմ ասկուն այս դրամար է իմ ասկուն, որ ամեն ինչ գիտեր, նա գիտեր, թե ինչ են աշակերտները մտածել։ Եթե մի փոքր նայելով ուսանողներին ասում է, գիտեք, ամեն ինչ ձեր ձեռքը, և ման է ձեր ձեռքում, և կյանք է ձեր ձեռքում, և ընդհանրապես ամեն ինչ իր ձեռքում։ Դատախազներն ու քնիչները իրենց իսկ ձեռքով կերտել են իրենց ապագա, որոշում են իրենց տեղ այս աշխարհում։ Ամեն ինչ պատվարժանում է ձեր ձեռքում։ Աստվածաշունչ, առակներ 17-րդ գլուխ։ Ովքեր անիրավին համարում են աղքար, իսկ աղքարին անիրավ, նրանք վատն են տիրոջ առաջ։ Ուր դատու դատաստան կար, անպարիշտը այնտեղ էր, և ուր արդարություն կար, այնտեղ էր բարեկաշտը։
Բայց Աստված պիտի դատի արդարին ու ամբարիշտ, քանի որ ամեն բանի ժամանակ և ժամ ու ժամանակ կա բոլոր գործերի համար։ Երբը եք միգուցե պիտի տպավորություն ստեղծվեր, որ վերջում դիմում եմ դատարանին, մեղմ կվարվեք, այս սա, չէ, դա գիմ դատարան։ Ես ասելիք չունեմ դատարան, ես կանքան ունեմ ասկությանը։ Ոգտեր ինձ հաղթարել այս փորձությունը ևս, ոգտեր ինձ անկերությամբ և խոնանությամբ, ապամեր իմ երկրում ում դրած բոլոր ճար հոգիներից սատանայական որոգայությունը։ Տերի անվկան ու կանգունու պահիկ Հայաստանի Հանրապետությունը ժողով ու անգործանք պահիկ մեր ժողովրդի։ Այսքան։